Պարոն Հակոբյան, սահմանների փակումը տարածաշրջանում այս կորոնավիրուսի տարածումը ինչ հետևանքներ կարող է թողնել թե տնտեսական առումով եւ թե ընդհանուր առումով Հայաստանի վրա։ Կորոնավիրուսի տարածումը իր բացասական ազդեցությունն ունեցավ համաշխարհային տնտեսության վրա, սկսած Չինաստանից, տարածաշրջանի երկրներից եւ այլն։ Բայց ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը իմ կարծիքով մինիմալ կորուստներով է դուրս եկել այս իրավիճակից, արագ եւ օպերատիվ արձագանքման շնորհիվ։ Դուրս են գալիս։ Եթե կարելի է թեմայի հետ կապված այս հարցը, պան Հակոբյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վրաստան կատարած այցի ժամանակ, կարծեք թե դժգոհեց կադրերից, երեք նույնպես կառավարության ըստի ժամանակ նա ասաց, որ հանձնարարությունները ուշ են կատարում, բայց դրան զուգահեռ նախարարները բարձր պարգևավճարներ են ստանում։ Եթե կադրային կադրերը այդքան վատ են, այդ դեպքում ինչու են բարձր պարգևավճար ստանում, քանի որ պարգևավճար ստանում են լավ աշխատանք կատարելու համար։ Ես չեմ կարող կիսել ձեր այն տեսակետը, որ դուք նշում եք, որ վարչապետը դժգոհել է բոլոր կադրերից։ Ես ուզում եմ ուղղակի տեղեկացնել, որ աշխատանքային հարաբերություններում երբեմն կարող են լինել նաև աշխատանքային դժվարություններ, եւ կարծում եմ խոսքը ընդամենը սրա մասին էր, բայց կառավարության աշխատանքը ընդհանուր առմամբ իր բնույթով շատ ծավալուն է, եւ որովը մասնավոր դեպք վերցնել եւ այնքան նարկել, այնքան էլ ճիշտ չի։ Մենք կառավարության աշխատանքը պետք է դատենք թվերով եւ կոմպլեքս գործողություններով։ Այդ դեպքում եթե որևէ կադրից դժգոհ է, ինչու՞ չեն հեռացնում։ Ինչու՞ քիչ չի հեռացնում։ Մենք ունենք բազմաթիվ տեղաշարժեր նաև կառավարության ներսում, փոփոխություններ, այնպես չի։ Ես կարծում եմ, որ եթե լինի հիմնավոր դժգոհություն որևէ կադրից եւ կապչունինա, որ ոլորտում է իր գործունեությունը կատարում, իհարկե այնտեղ անհրաժեշտ կլինեն փոփոխություններ։ Հակոբյան, որ կառավարության աշխատանքը հասնում եք թվերով դատեք, այդ մաթեմատիկական հաշվարկը որ անում եք, ի՞նչ բանաձևով եք հաշվում ու ի՞նչ արդյունք եք գալիս, որովհետև երբ որ քաղաքացիներ հաշվարկ են անում, այս վերջերս սոցցանցերում տարածվեց, պարզվում է, որ պարգևավճարները ավելի շատ են տվել, այսինքն ավելի շատ երկ են կարել օրինական գանձագողություն, հա, եթե դրա անունը այդպես են դնում, քան որ թալանացն են հետ բերել։ Ես ձեր տեսակետներ եւ գնահատականներ հետ բացարձակապես չեմ համաձայնվի եւ դա իմ իրավունքն է։ Ես ուղղակի ուզում եմ նշել, որ ես շատ ուրախ եմ, որ բարձրագույն պաշտոնները, որ այսօր ստանձնել են մեր իշխանության ներկայացուցիչները, այդ թվում նախարարները, փոխնախարարները, փոխվարչապետները, վարչապետը, կառավարության այլ անդամները եւ այլն, նրանք իրենց կենսագործունեությունը ֆինանսական առումով պատկերացնում են միայն աշխատավարձի եւ պարգեւավճարի արդյունքում, եւ սա փաստ է, անհերքելի իրողություն, եւ կառավարության աշխատանքի հետ կապված ուզում եմ մի քանի բան առանձնացնել։ Ես կարող եմ հղում տալ այս պահին կոնկրետ տեղի ունեցած փաստերի վրա։ Օրինակ, վերջին տարում Հայաստանի Հանրապետությունում կատարվել է այնքան ճանապարհաշինություն, ինչքան վերջին տարին Հայաստանի Հանրապետությունում կատարվել է այնքան ճանապարհաշինություն, ինչքան մի քանի տարի իրար հետ վերցրած չէր կատարվում։ Բարելավումներ ունենք սուբվենցիոն ծրագրերի տեսքով։ Եթե դուք շրջեք մարզերում, բոլոր մարզերում ակտիվ կերպով հիմա շինարարություններ են ընթանում, ջրագծերի վերանորոգումներ, ճանապարհների, դպրոցների, մանգապարտեզների եւ այլն։ Պարոն Հակոբյան, ես չունեմ նման ինֆորմացիա։ Պարոն Հակոբյան, այսօր Վարդան Ղուկասյանը մի հարց տամ էլի։ Վարդան Ղուկասյանը այսօր անդրադառնալով վարչապետի խոսքերին, երբ նա ասում էր անգամ Հիսուսը անթերի չէր իր կադրային ընտրության հարցում, ընդհանուր առմամբ ասաց, որ պետք չէ տիրոջ հետ համեմատվել, ինչ է կարծում վարչապետի խոսքից կարելի էր նման եզրահանգման գալ, որ նա Հիսուս Քրիստոսի հետ է համեմատվել։ Ես չեմ կարծում, որ վարչապետի խոսքերից կարելի էր նման եզրահանգման գալ։ Ես կարծում եմ, որ դա ուղղակի եղել է մեջբերում, համեմատություն որոշակի կարգով, բայց ոչ մի դեպքում չի կարելի նման որակուպ տալ։ Ես չեմ կիսում պարոն Ղուկասյանի այդ խոսքերը։ Պարոն Հակոբյան, կներես, եթե մարզպետը կամ նախարարը
լավ չի աշխատում, դրա պատասխանատուն ով է։ Եթե մարզպետ կամ նախարար լավ չի աշխատում, դրա պատասխանատու առաջին հերթին տվյալ անձն է եւ այնուհետեւ կառավարությունը եւ իշխող թիմը։ Բայց չէ՞ որ նրան առաջին նշանակել է կառավարությունը։ Հա, բայց իշխող թիմը ամբողջությամբ պետք է կրի պատասխանատվություն կոնկրետ թե ոլորտային, թե կադրային իմաստով։ Պարոն Հակոբյան եւ 3 գիշեր իրավապահ մարմինները մտել էին Արամ Վարդանյանի, որ առավել համացան շրջանում հայտնի էր Ստրեչի ապեր անվամբ, իր բնակարաններ, տներ, պատուհաններն էին կոտրել, այնտեղ անկողիններն էին շարժել։ Մի խոսքով, ըստ իրավապահների, իրենք փնտրում էին Արամ Վարդանյանին, բայց փաստաբանները փնտրում են, որ բացառապես խուզարկություն է իրականացվել առանց դատարանի որոշման։ Դուք այս մասով ինչ կասեք եւ ինչպես կգնահատեք իրավապահների գործողությունները։ Իրավական առումով գործի նյութերին տեղակ չեմ, չգիտեմ ինչ հիմքեր կան այնտեղ ընդդաս, բայց կարծում եմ, եթե նման գործողություն մի ամբողջ համակարգ իրականացնում է, ուրեմն դա իրավաչափ է, այսինքն կա համապատասխան թույլ տվությունները, դատարանի որոշումը եւ այլն։ Ես կոնկրետ տեղեկություն այդ գործի հետ կապված չունեմ, քանի որ դա նաեւ իմ գործառույթների տիրույթում չի մտնում, բայց ես կարծում եմ, որ ինչ որ գործողություն, եթե իրավապահ համակարգի կողմից իրականացում է, այսօր դա իրավաչափ է։ Ստացել եմ այնքան, ինչքան բոլորը։ Կոնկրետ թվերով այս պահին չեմ կարող ասել, բայց եթե ձեզ հետաքրքրում է, կարող եմ։ Չէ, կարող սխալվում եմ, բայց դա պետքա ինչի համար են ստանք։ Իմ աշխատանքի լավ կամ վատ լինելը կարծում եմ պետք է գնահատի ընտրողը, նաև դուք որպես լրագրողներ, եւ կարող եք ուղղակի ճանոթանալ այս 1 տարվա ընթացքում իմ գործունեությանը, օրենսդրական նախաձեռնությունների տեսքով, ելույթների եւ այլն, խորհրդարանական դիվանագիտության այժմ ունեմ 2 ընդունված նախագիծ, եւս 3 նախագիծ այս պահին քննարկման փուլում է, որից 1-ը երևի մյուս շաբաթ արդեն կդրվի շրջանառության մեջ, բայց թույլ տվեք այս պահին, քանի որ քննարկումները դեռևս նաեւ մասնագիտական քննարկումները ավարտված չեն, չասել թե ինչի մասին է խոսքը, բայց մյուս շաբաթ դուք դրա մասին կիմանաք։ Ոչ, միանձնյա հերոս։ Առաջին նախագիծը վերաբերում էր խորհրդականների պաշտոնի տարիքային ցենզի իջեցմանը, երկրորդ նախագիծը վերաբերում էր համատիրությունների ոլորտին, որը շատ կարևոր ոլորտ է բազմաբնակ մեր քաղաքացիների կյանքը բարելավելու համար։